Ողջույն սիրելի հետևորդներ, կրկին ձեզ հետ է երկու գնդակի արանքում հաղորդման Անդրանիկ, ես կասեի Անդրանիկ Համբարձումյան հաղորդումը, եւ ձեզ հետ եմ կրկին ես Անդրանիկը, ես կասեի Անդրանիկ Համբարձումյանը։ Հիշեցնեմ, որ մենք դիշովի գովազներով չենք զբաղվում, ամեն պատե անպատե առիթով գովազներ չենք անում, արհեստականորեն գովազներ չենք տեղադրում, շոքեց։ Եվ այսօրվա մեր հյուրն է Անահիտ Սիմոնյանը եւ երգիչ Հայկոն։ Բարև քեզ։ Հայկոն։ Լմիոպը Անահիտ Սիմոնյան, հա դու Անահիտ Կիրակոսյան, հա։ Յո, լուրջ։ Հա, կներեք, Անահիտ Կիրակոսյան։ Ես ասեմ չկրկնեմ։ Հա, ուղղակի խառնում եմ այդ Կիրակոսյանն էլ։ Նորմալ է։ Անահիտ ջան, երկար ժամանակ է։ Այո, երկար ժամանակ։ Մենք մտածում էինք, թե ինչ նվեր նվիրենք քեզ, հետո հիշեցինք, որ դուք ունեք 4 երեխա, եւ մենք հասկացանք, որ սրանից լավ նվեր չէր կարող լինել։ Բերեք, ա, նվերը։ Ես գիտեմ, հաստատ երեխա է լինելու։ Չայ, ծավտանե, Մարի։ Արի գանձ, աշխարհը, ծանոթը ծանոթը։ Քանի չի կաբալես, որտեղ 4-ը, այնտեղ 5-ը, 6-ը, 7-ը, բոլորն էլ կարող են գալ։ Ոնց ես։ Լավ է։ Դե գնա մի հատ պապային փաթաթի շուտ արա։ Գնա։ Գնա բալես։ Այ ցատան։ Այ սենց է լինում, հա։ Կարևորը մի շատ հեշտ է։ Պապես առնում քեզ։ Եկամ եք եք բարթացնում։ Պետք է սիրել ու գրգուրել բոլորին։ Լուիսես։ Դե գնա արդեն վերջ, արդեն օպերատորն ու բան։ Կամաս չընկնես։ Ճաշը կտակացնես։ Զգուշացնեմ, որ նկարահանումների ժամանակ ոչ մի երեխա չի տոժել, մենք վերջում երեխային բաց ենք թողելու Մայր Դիլիջանի բնություն անտառներ։ Հիմարներ։ Անահիտ Կիրակոսյանն իր ամուսնուց փոքր է 16 տարով։ 100%։ Այ Արտակ ջան, ճիշտ է, որ թորը քաղցր բան է։ Հա, շատ ճիշտ։ Վայ, ուղղակի ինչ լավն է։ Ապրեք։ Մարդը քաղցր բան է։ Շատ։ Կներեք, ուղղակի շարունակի, շատ լավն է։ Ապրես, քո հետ եմ։ Այ դուք սովորել եք թատերական ինստիտուտում, բայց ներկայումս անկապ աննպատակ մարդ չեք։ Արդյոք դուք ձեզ համարում եք լի իրավ թատերականի սան։ Ես ուղղակի ուզում եմ ծիծաղեմ ձեր արածումորների վրա, որտեվ ես սովորեմ էլի տենց ժյուրիություն անեմ, ասեմ լավն է, թե վատն է, շատ լավ հումոր էր իրականում։ Այո, ես ինձ համարում եմ սան։ Այ ասում են, որ դուք կարողանում եք գիթար նվագել։ Բերեք գիթարը։ Ստուդիո գիթար։ Եվ ինչ։ Անդրանիկ, այ փոքրիկ։ Հա, պաստորեն չեք կարողանում նվագել, տարեք գիթարը։ Վիրավորում ես։
միատ մի տարեք էլի գիտարը, միատ գիտարը տվեք գլխին, հետո նոր տարեք գիտարը։ Չէ, մեր գիտարն անջան։ Այդ էնց։ Հիմա հասկացաք, որ լավ եմ նվագում, ուղղակի ձեր մոտ ուշ ա տեղացնում, տարբերությունն է դա։ Ես մի նայեք, ես այդ կապ չունեմ։ Անահիտ ջան, եղել է, որ ձեզ անսպասելի վայրերում ճանաչեն, բարևեն, մոտենան, վերջում ձեր տեղը ստանան ու իջնեն մարշուտքից։ Չի եղել, բայց շատ կուզենայի, որ լիներ։ Եղել է, որ ինձ անսպասելի ճանաչել են, ամբողջ ճանապարհին ամենալավ բաները ասել են, հետո պարզվել է, որ խառնել են ուրիշ մարդու հետ։ Դա ծիծաղալու էր ու դու հիմա պիտի քահ-քահ ծիծաղեիր։ Այ Արտակ, դուք 4 երեխա ունեք, կյանքում էլ ուրիշ ինչ նպատակներ ունեք։ Պապս 8 ուներ, որոշել եմ պապուս անցնել։ Իո, այդ ո՞նց ես դու մենակ որոշել։ Այդ իմ հետ պետք ա որոշել։ Մի րոպե սպասեք, հիշեք ինչ էիք ասում մեզ, մոտ գովազդի ժամ է։ Այժմ ես մեծ գումարի դիմաց կրկին կգովազդեմ TBAY AM online խանութը։ Online ապարիկ, մատչելի գնումներ, մեծ տեսականի, արագ առաքում, TBAY.AM Տեսնում եք, տանը մարդ չկա, իսկ TBAY.AM-ում միշտ մարդ կա, իդեպ, TBAY.AM-ը նույն TBAY-ն ա, ուղակի արդեն TBAY։ TBAY.AM-ում դուք կարող եք նաև գնումներ կատարել արտերկրից։ Օրինակ դուք ապրում եք Ամերիկայում, բայց գնումներ եք կատարում ձեր Հայաստանում ապրող քավորի համար, կամ ապրում եք Ռուսաստանում, բայց գնում եք կատարում ձեր Երևանում ապրող բաժանաղի համար, կամ ապրում եք Իտալիայում, TBAY.AM։ Մարկ Շագալ, Էնթոնի Հոպկինս, Բաստիան Շվայնշտայնը, Սալվադոր Դալի, այժմ նաև TBAY.AM։ Լավ, հերիքա գովազդանենք TBAY.AM-ը Ալանդ ռեզորտում։ Գովազդ, գովազդի մեջ։ Դե ինչ, վերադառնանք Անահիտի եւ Արտակի մոտ։ Այս նվերները ձեզ TBAY-ի կողմից։ Շնորհակալություն։ Իսկ պլետ չկա։ Մրսում եմ ինձ, այդյալ կբերես։ Մի հատ պլետ կտաք։ Այո, պրես, այ սիրում եմ, որ մի բառից հասկանում եմ։ Այ հիմա շառնակիցով տանեմ, ասա տեսնեմ ինչ ես ուզում մեզնից։ Այ Անահիտ ջան, դուք 4 երեխա ունեք, հեչ եղել է Արտակին չէ ասեք, կամ գլուխս ցավում ա, այտենց հազարումի ձև կա էլ։ Երբեք երեխեք, ու բոլորիդ խորհուրդ եմ տալիս, այդ գլխացավանքը լավ բանի չի բերում։ Ուղղակի պարզ ինքները ձեզ ասեք, որ այո, ես կարող եմ, ու ես պատրաստ եմ։ Չի կարելի էլի, այդ շատ հին անցած էտապները արդեն, այդ որ տենց խոսում են, բան գլուխս ցավում ա, լավ չեմ զգում, հերիք եղավ, բոլ եղավ, նման արտահայտությունները ձեր կյանքից առհասարակ վերացրեք, որտեվ դա սիրուն բան չի, առհասարակ ձեր հանդեպ, հետո ձեր կողակցի հանդեպ, ուղղակի ճախրեք, գնացեք ձեր երազանքի հետևից մինչև վերջ, ու ես չգիտեմ, ես հավատում եմ, որ կհասնեք դրան, 4-րդը, 5-րդը, 6-րդը, կապ չունի քանակը, կարևորը ձեր ներքին, չգիտեմ էլի, այդ տրամադրվածությունը, որ այո, մարդ պետք է ծնող լինի առաջին հերթին։ Մայր, մեր հույսի դուռն է մայրս, մեր տան մատուռն է մայրս, մորս սրտի հետ աշխարհն եմ չափելի, մեծ էր նա, մեծ էր ու անգին։ Մի խոսքով ես կարամ անդադար շարունակեմ, որովհետև ես էլ եմ կրկնում, իմ գլուխը երբեք չի ցավում։ Ուրիշ մեկից երկու բալային համակարգով որքան կգնահատեք ձեր դերասանական տաղանդը։ Թող գնահատողը գնահատի, ես բալ չեմ կարա ասեմ, բալը թանկ է շատ, ինչպես ասվում էր հայտնի ֆիլմը, դրա համար գիտեմ, մեծություն եմ ես, հասկանում ես, մեծությունը ինչ-որ բալեր, ինչ-որ բաներով չի գնահատվում, տեսակ եմ, որ այս բառերը արդեն պետք է ասեր, ճանա սա ով եմ ես։ Արտակ, խնդրում եմ, եմ որ ասելի տես։ Արտակ, դուք իրավաբան եք, ախպեր մետ մարդ կա, ուշի ես չէ, էլի, ստանտ մարդ հանցի,
Սվերջս բանը էլի, բան հարսից լավ երկում է, բան արուսմարությունը ես մի կրակում բան, Սվերջերս ազատվել է։ Մի ժողովրդին հետաքրքիր է, կարող է էլի նստի։ Այս քաղաքական իրավունքից բան չեմ հասկանում։ Դե քաղաքացիական իրավունքի մասնագետն եմ։ Հրաշք իրավաբանն է ինքը։ Հրաշք։ Բաղի չի կարող պատասխանի։ Կարում է, ուղղակի իր սվերան չի։ Չէիր մտածում այդ ուղղությամբ։ Գիտես, լռելը հեշտ բան է, մի քիչ խոսի։ Շարունակի, մի վիրավորվի։ Ասա, նու գվարի։ Այ դուք վարում եք առավոտը Շանթում։ Այո։ 100 կիլոմետրին քանի լիտր բենզին է ծախսում։ Ես պետք է իմը պատասխանեմ, 100 կիլոմետրին քանի լիտր բենզին է ծախսում։ Առավոտը Շանթում է։ Չէ, ընդհանրապես։ Այդ մեկը մյուսի հետ կապ չունի, ստեղ չես ասկան, ոչ մանը, ոչ մեկի հետ կապ չունի։ Ինձ կասես, ո՞նը գազը։ Իմը գազը ընդհանրապես, հեղուկը գազ, տղաջան։ Արտակ ջան, որն եք նախընտրում, օրերը տաք լինեն, թե սպասը։ Արտասը։ Սառը օրերին տաք սպասը։ Տաք օրերին սառը մակրոշկեն։ Անայի ջան, 4 երեխայի համար փարոս ինչքան փող է տալու։ Չէ, մեզ չի տալիս։ Այ Արտակ ջան, կան նման արտահայտություն, ռսի պառավը ո՞րն է։ Ակա։ Բայց այդ արտահայտությունը կա, լսել եմ։ Այ, ուղղակի քեզ հաղորդում է։ Ավելի լավ չէ իր կարա պատրաստվես։ Անահի ջան, միջև քաղաք տեղափոխվելը դուք ապրել եք ռայոնում։ Այ ո՞նց է, հարմարվում եք տաք ջրով լողանալուն։ Սկզբում շատ դժվար էր, անկեղծ։ Շատ։ Հետո կամպոտ բացելուց հարցնում էի։ Նույնիսկ մի օր հիշում եմ, Արտակ շատ լուրջ գործի էր, ահավոր, ու զանգեցի, ասի Արտ, ասեց ինչ հայղը բան, ասեցի կարամ։ Անայի ջան, որը կընտրեիր, ապրել հարուստ և երջանիկ, թե դժբախտ և աղքատ։ Հարուստ և երջանիկ։ Վերջի ասեցի Արտ, ասեցի կարամ բանը բացեմ։ Անայի ջան, ճիշտ է, որ պիվեն ձողիկով ես խմում, շուտ է կայֆ տալի։ Վերջի ասեցի Արտ, ասեցի կարամ բացեմ կամպոտը, բա ինչը, ասեցի կամպոտը, բա ան, այսինքն, ասի կարամ կամպոտը բացեմ։ Ասեց ոնց կամպոտը բացեմ, ասի հա դե մեր տանը միշտ հարցնում էին կամպոտը կարաս բացես թե չէ, ասեց ան գժվել ես, ասեց բացի, ուղղակի գործի ժամին ինձ մի անհանգստացրու։ Այ Անահի ջան, երբևէ լսել եք մեծն բանաստեղծ Եղիշե Չարենցի մասին։ Միանշանակ, ես իմանուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում, մեր հին սազիվ օղպանավակ լացակումած լարն եմ սիրում, արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման։ Չէ, բայց ես թազը հազար նոսները ինձ ավելի է դուր գալի։ Այդ կտրվածքով քեզ ուրեմն Կոմիտասի փողոցն է դուր կգա տղաջան։ Թումանյանից էլ երևի շաուրմենա դուր գտա։ Ահ, Արտակ, ապրես, դա էլ ասում ա։ Դե, կեր, հիմա կեր այդ շաուրման, տղաջան, կեր, քիչ ա քեզ։ Միշտ էնց լռելու ես, խնդրում եմ էլի, խոսա։ Ես էլ են վարպետոհանը, որ մորթել են նա քլորին, որ զարթեցրել են տերտերին ու պսակել են տղին, որ ուզել են աղջկան, որ կթել են կով, որ արուետվել նշանը, որ գզել են կատին, որ այ Պոզները իր հյուրերին հարցնում է, ինչ կասեն, եթե կանգնած լինեին Աստծու դիմաց։ Դույձը իր հյուրերին հարցնում է, ինչ կասեին, եթե կանգնած լինեին Պուտինի դիմաց։ Այ ինչ կասեիք, եթե կանգնած լինեիք Եզդի Վլեի դիմաց։ Վայ, ես կասեի մեռնեմ քեզ, ծավդ նանեմ, ոնց ես ջիգյար։ Լավ, մի նեղվի այդքան, ասա, էլի հարցեր կան։ Վերջացել է հաղորդումը։ Անկեղծ։ Այ, Արտ, կներես ծովդ։ Ու չեմ ասում, կներես, Արտակ, ես չգիտեմ հիմա ինչ եմ անելու, որ կյանքս, արի լավ, համաձայն եմ, ես էդ 5-րդին էլ, 6-րդին էլ։